Բարև բոլորին, ինձ գտնում եք Իմանիքում եւ մենք այսօր կխաղանք online դե ինչ գնացինք Սնենք մեր առաջին ով մեր այդ խաղադը Անդլեն է ընդհանուր 1000 ֆանատանից քիչ տեսնենք նրա ուժը Սա մեր թիմն է, սա նրա 68 Նա ես Դավիթ Լուիզին եմ ընտրել նա Յան Օբլակին Մարիո Բալոտելի Օյ Բալոտելի Էլի կորցրեցինք Բալոտելի Գոլ Ուրը ոնց Գոլ 2-0 Հիրիկ սրո, եղացիք խաղարկեցինք, չոր զրո, հին սրո, հինգ մեկ, խպեց կոլ, Հարբաս դարպասին դարպասապայի Վերցնում է գնդակը տաս վարկյան մնած Այս խաղի վերջին Վերնանդո բալոտելի Եվ գնդակը բալոտելի մոտ է Ինչ է անում Մեր առաջ խաղը 5-1 է վերջանում Բայց նա դեր խաղը մեջ գիտես ինչում Շանակենք տեսնենք մեր մյուս հակարակորդով է բլակ Հայ թե ուս Չգիտենք բայց դա ընդին շատ վանատումի ունում է Հրավ խաղացողը տեսնենք Սավերի էտ Ես դժվարդը խաղան Հիցում իննը Եվ Հիցում պահա Հոլ, բայք ու բարցել էր Ես որ բարցը չեմ խպում գոլը Մտնում Սկի մայն գոլ պացինք Սենք ես սենցիրում են պասերով Հոլ Ուրը իսի սեի որեց Հլադը բախի չխովում Ես Ուրո ես իշ գոլ էր Նա բայ հասի վրես Հասի վրես ասում եմ
Yapar bıraktım. Balotelin. Կարելի համարել լավագույն հաղորդող այսօրվա։ Շարունակ ունենք 53,000 ֆանատ։ Էլի մեզ մի շատ ֆանատ ունի։ Նրա ուժիշ քանը 60-ն ապանուն ապանին ունի, ես էլ ապանին ունեմ, ուղակի զամեն բալոտելին մտելա, ապոխարեն առաջ լավագույն խաղացողը սեր ապանը, դե կա Ֆերնանդո Տորեսն իրան փոխարին է էչ, իսկ իմա Մարիո բալոտելին, Ֆերնանդո Տորես բալոտելի, բրանդ, Ես պասերում պիտի խաղում, միշտ, ուղ, բալոտելի է, նենքիչ առաջ հեկեք, որ եսի ասնի վրա սպաստամ, ասի առաջ հեկեք, ինձ ձերկու զրում, բալոտելի, ունսաց խաղա բալոտելին շատ լավ խաղաց, Հերբային ու տարում կանում, բաղեց ես է ուրուսի չորի, ուրջիր սկի արի, երբ դավին դույս, խիտ բալոտել ինչ է խապում, որ գոլ, էլի գոլ, ժամանակ էլ չկա պրծավ խաղան։ Եվ այսօրվա մեր վերջին խաղն ենք խաղում։ Եվ մեր վերջին հակարակորդը դա ովա։ 280 անտիշն անգալիս։ Էլի Մանչեստեր Յունայթեդի նշանը տրունգ Քիեն։ Վացն է ուժը։ Վավ։ Դիր լայք, եթե կեզ դուր եկավ այս գոլը։ Ուղ, հիանալի սիվ։ Սավատի հորված էր։ Բալոտելի, եվ էլ իր բալոտել են հիանալի գոլը խպում։
Իսկ նա էլ է մեզ գոլ խփում 3-1 դեպիջ։ Էլի Բեկովիչ պահում է։ Բալոտելի եւ Բեկովիչ։ Ինչքան ասացի նրանը։ Շահորված։ Եվ մեր վերջին խաղը լավացում։ Հույսով ձեզ դուր եկավ վիդեոն։ Եթե դուր եկավ, անպայման դրեք լայքեր եւ բաժանորդագրվեք իմ ալիքին։ Հաջողություն։